Եվրամիությունում Ադրբեջանի պատվիրակության ներկայացուցիչը Twitter-ի իր էջում կարմիրով նշել է, թե որ գյուղերն են ուզում Հայաստանից։ Հրապարակված նկարում պարզ չեն երևում անունները, բայց Տավուշի մարզի տարածքում են նշված 7 կետերը։ Ֆուգար Բայրամովը վստահեցնում է, որ սահմանների դելիմիտացիան շարունակվելու է ու իբր իրենց 8 գյուղերը միանշանակ պետք է վերադարձվեն, որովհետև տարածքային ամբողջականության նկատմամբ հարգանքը ամուր խաղաղության գլխավոր պայմաններից է։ Հակառակ մտածումը Նույն այս հրետորաբանությամբ Ալիևի սպառնալիքները Փաշինյանը լուրջ հարված է համարել խաղաղության գործընթացին։ Խաղաղության գործընթացը ի սկզբանե հարվածի տակ էր, որովհետև Ադրբեջանին երբևէ այդ խաղաղությունը պետք չի եղել։ Քաղաքագետը վստահ է, որ 44-օրյա պատերազմի ավարտի հենց հաջորդ օրվանից Բաքուն նոր պատերազմի է սկսել պատրաստվել, բանակցային գործընթացը հենց այդ նպատակին է ծառայել։ Հայաստանն է, որ թյուրիմացաբար, չգիտեմ, կամ անփորձությունից ելնելով պատրաստում էր խաղաղության այն դեպքում, երբ դիմացինը խաղաղություն չէր ուզում եւ հիմա էլ չի ուզում։ Հակառակ դեպքում Ալիևը վերջնագրեր չէր ներկայացնի Հայաստանի, ինչեր պնդի, որ Երևանը պարտավորվել է Զանգեզուրի միջանցք տալ ու որ անկլավները նույնպես պետք է վերադարձվեն, հարցեր, որոնց մասին ինչ որ պայմանավորվածություններ են ձեռք բերվել 3 տարվա բանակցությունների ընթացքում։ Ալիևի հայտարարությունները ըստ էության նշանակում են, որ իրենք որևէ պայմանավորվածություն իրականացնելու մտադրություն չունեն։ Մենք մեր հասարակությանը շարունակել ենք այդպես փուչիկներով գերակրել խաղաղության դարաշրջանը եւ հասել ենք այս օրվան, երբ այդ փուչիկը պայթել է եւ մենք հայտնվել ենք խաղաղության խաչմերուկի փլատակների տակ։ Ադրբեջանի նախագահի սպառնալիքներից ու դրան Փաշինյանի արձագանքից հետո բանակցությունների վերսկսման հնարավորություններ չի տեսում քաղաքագետը։ Բանակցություններ լինում են այն դեպքում, երբ որ կողմերի միջև նախ քաղաքական կամք է լինում խաղաղության հասնելու համար եւ երկրորդ լինում է գոնե ինչ որ հավասարակշռություն ուժերի։ Քանի դեռ դա չկա, խաղաղություն հնարավոր չէ։ Հետևաբար մենք պիտի վարվենք այնպես, ինչպես Ադրբեջան, այսինքն պիտի պատրաստվենք հաջորդ պատերազմին։ Զանգեզուրի միջանցք Ալիևին պետք է ոչ թե զուտ դեպի Նախիջևան ճանապարհ ունենալու, այլ Սյունիքը գրավելու համար, վստահ է Բաղդասարյանը։ Ճանապարհը Ադրբեջանին պետք չի, Նախիջևանին այդ ճանապարհը պետք չի։ Դա ընդհանրապես առիթ է, որպեսզի Ադրբեջանը կարողանա որպես առաջին քայլ ստանալ այդ սուվերեն միջանցքը, որպես երկրորդ քայլ տիրանալ ամբողջ Սյունիքին։ Այսինքն, եթե անգամ Հայաստանը այդ միջանցքը տա Ադրբեջանին, Ադրբեջանի պայմաններով, Ադրբեջանը միևնույն է խաղաղության համաձայնագիր չի ստորագրելու, նորանոր պահանջները դնելու, անկլավները, հետո իրենց փախստականների վերադարձը, հետո ռազմական գանգներ եւ այլն։ Ըստ Բաղդասարյանի չկա առանձին Զանգեզուրի միջանցքի կամ անկլավների հարց, կա հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման հարց, որը ինչպես հայկական կողմն է ձևակերպում, ամենաբարձր մակարդակով լրջագույն հարվածի տակ է։ Լիլիթ Սարգսյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։